Երբ աշխատանքը վերջացրեցի, խողովակներից մեկում ծոլվլոց լսեցինք։ Մոտեցնելով հեռախոսը եւ լուսավորելով, հասկացանք, որ այստեղ իր ձագերի հետ գտնվում է մի գեղեցիկ թռչուն, որը մտածում էր, որ մենք ուզում էինք վնաս տայինք եւ կարծես պաշտպանական հնարքներ էր կատարում, եւ իհարկե թողեցինք այս գեղեցիկ տեսարանը եւ անցանք առաջ, հույս ունենալով, որ ոչ մի կենդանի չի իմանա վայրը այս։ Շարունակելով Լոռվա այս գեղեցիկ տեսարանը, նկարելով եւ վայելելով նաեւ բնությունը, նկատում էի, որ մարդիկ այստեղ շատ են տարբերվում։ Ծանոթ անծանոթ բոլորը բարևում էին ինձ, կարծես թե ես այս գյուղի բնակիչներից մեկն էի։ Եվ այսպիսի հետաքրքիր օր ունենալով մենք ավարտեցինք այս գեղեցիկ աշխատանքը։ Գրեք, թե ինչպես ստացվեց։